Տարունչախը նգրում է. Հայաստան դաշինքում հրաժարականների հիթ շքերթ է։ Իրար հետ չտալով պատգամավորները վայրին դնում մանդատները։ Իսկ ընդամենը ամիսներ առաջ դրոշներ տնկելով հայրենիքին փրկում։ Հայտարարում էին, թե Նիկոլ Փաշինյանը այլևս իշխանություն չունի երկրում ու հավաստիացնում էին, թե պայքարել են մինչև վերջ, իսկ արդյունքում մաշվեցին։ Հավանաբար սա նկատի ուներ Ռոբերտ Քոչարյանը, երբ հայտարարում էր, «Մաշեցնելու ենք մինչև քոքը», որովհետև Լաոների փողոցային պայքարի արդյունքում Հայաստան դաշինքից ու Երևանի կենտրոնի ասֆալտից բացի այլ բան չի մաշվել։ Քոքն էլ հավանաբար Հայաստան դաշինքի ծուսակի 50-րդ համարն է։ Պատգամավորները կհրաժարվեն մանդատից թե ոչ, դա իրենց իրավունքն է, բայց հստակ է, որ գործուն են քաղաքական անպատասխանատուների հետ։ Փայլը Կորոսյանը գրում է. Ակնհայտ է, որ Թուրքիայի գլխին սև ամպեր են կուտակվում, հատկապես Էրդողանի վերջին հայտարարություններից հետո, երբ նա հայտարարում էր, թե Թուրքիան միջուկային մարտագլխիկներով հեռար հրթիռներ, ինչու չպետք է ունենա։ Կարծում եմ, վաղ թե ուշ Թուրքիայի տնտեսական ճգնաժամը վերածվելու է ռազմաքաղաքական, ինչու չնաև հոգեբանական ճգնաժամի, Իրան կախտեսել է հետևանքներով։ Այլևս լավ է տեսնում, դրա համար էլ ձգտում է անդամակցել ԵՄ միությանը և չի բացառվում, որ այն իրականանա 2023-ին։ Հետևությունները թողնում եմ ձեզ, բոլոր նրանք, ովքեր 30 տարի ավերակների ու թալանի են վերածել զարգացած ու հզոր տնտեսությամբ մեր երկիրը, պետք է օրենքի խիստ ուժով պատժվեն և վերջ, հարց իշխանություններին. Իսկ ինչու պետք է մինչ օրս նրանց գործող անօրինական ճանապարհներով ստեղծած մենաշնորհային բիզնեսները պահպանվեն և դա զարգանան։ Սերժը աղքատի շորեր հակած գնում է խուլ գյուղ, տեսնելու թե հասարակ գյուղացին ինչպես է ապրում։ Մի տնակ է տեսնում, մոտենում է դուռը ծեծում, մի խեղճ ու կրակ պապիկ է բացում. «Պապիկ, հեռու ճանապարհ եմ կտրել, մի բաժակ ջուր կտակ, խմեմ, շարունակեմ ճանապարհս»։ «Իհարկե, ներս եկեք»։ Սերժը շուտ թեքում է թեման քաղաքականության մասին։ «Պապիկ, ոնց է ապրում հասարակ գյուղացի»։ «Սերժի ու սենց մի 40 րոպե»։ Սերժը մի կերպ փախնում է։ Հաջորդ օրը ամենօրյա կարգավիճակով ախրանա բան էսկոմենկո մի 40 մեքենայով գալիս է նույն գյուղ, նույն տուն։ Դուրը ծեծումա, պապիկը բացումա։ «Բարև ձեզ, կարելի է»։ «Այո, համեցեք»։ «Չէ, մի հարց եմ ուզում տալ»։ «Խնդրեմ, հարցրեք»։ «Ինչպես է ապրում հասարակ գյուղացին»։ «Դու լրիվ դալբայոբ ես, քեզ երեք բերնեբերան չասեցի»։ Հանդիպում են Պուտինը, Սերժը և Լուկաշենկոն։ Պուտինը ասում է. «Ես իմ քաղաքացիներին վճարում եմ $1000, որից $500 հարկ են մուծում, մնացած $500 էլ ապրում են»։ Լուկաշենկոն ասում է. «Ես իմ քաղաքացիներին վճարում եմ $500, որից $400 հարկ են մուծում, մնացած $100 էլ ապրում են»։ Սերժն էլ ասում է. «Իմ քաղաքացիներին ես վճարում եմ $200, որից $300 հարկ են մուծում, մնացած $100 որտեղից են գտնում, ես էլ չեմ հասկանում»։ Մի օր Սաշիկը հանդիպում է Լովին, ու այդ օրվանից Լովը դառնում է Կիսելով։ «Ես չեմ կարողանում գտնել իմ կեսին»։ «Սաշիկ, դե լավ էլի»։ Սերժը մորը $200 է ուղարկում, զանգա տալիս հարցնում. «Տեղը հասել թե չէ»։ Մերն էլ ասում է. «Թաղեմ Սաշիկի բոյը»։ Եկավ 100-ը վերցրեց։ Լավ հաշվապահ դժվար է գտնել։ Այդ պատճառով Վերա Պավլովնան արդեն 20 տարի է գտնվում է հետախուզության մեջ։ Հարկային տեսչությունում։ Արմեն, ինձ թվում է մեր հիմնարկում շուտով լուրջ փոփոխություններ են լինելու։ «Որտեղից իմացար»։ Այսօր մեր հաշվապահի համակարգչում կայքերի պատմությունը տեսա։ Նա փնտրել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը, օրգանական թույներ, ինչպես թաքցնել մարմինը և Մագադանի կլիմա»։